Իսլամական կրոնը բացահայտ ասում է, որ եթե մարդը Ալլահի պատվերները պահեց եւ գնաց դրախտ, ասում է, որ 40 հատ կամ 72 հատ հուրի փերիների հետ հավիտյան ուրախ պետք է լինի, ժամանակ անցկացնի։ Սա նշանակում է հայտարարությունը Աստծու դեմ, որ մենք չենք հրաժարվում մեղքից։ Մարդու մեջ հավատք կա, որ իրա հավիտենական կյանքը մարդ-մարդ հարաբերության մեջ է։ Եվ այդ հավատքը, որ Հիսուսը չի կյանքը, Աստծո հետ հոգեպես հաղորդակցությունը չի կյանքը, Աստծուց դուրս է հավիտենական կյանքը, Աստված ընդամենը մի զորություն է, որը պետք է ծառայի իրանց հասկացած կյանքին։ Սա է մեղքը։ Աստված այսօր ինձանուց, քեզանից կատեգորիկ պահանջում է՝ հրաժարվիր մեղքից։